Ես ուզում եմ ձեզ մի նորություն ասել։ Մենք դրախտում ենք ապրում, ժողովուրդ։ Մենք դրախտում ենք ապրում եւ ես միտքը ծակում եմ շատ հաճախ, երբ որ ես հանրապետության տարբեր հատվածներ շրջագայելու առիթ եմ ունենում։ Եվ անցնում եմ հատվածներով, որտեղով նախկինում չեմ անցել, կամ անցնում եմ տեղերով, որոնք նախկինում չեմ նկատել կամ այդ հայացքով չեմ նայել։ Մենք իրականում դրախտում ենք ապրում, բայց մենք ի վիճակի չենք եղել եւ չենք միջև այսօր մեր դրախտը վայելել։ Սա իրականում ավետյաց երկիր է։ Ես երբ որ ես նայում եմ այդ դաշտերին, բայց նայում եմ, թե այդ դաշտերի քանի տոկոսն է մշակված, մենք ապրում ենք Եդեմի այգում, որի մեծ մասը անմշակ է, որի մեծ մասը անմշակ է, եւ մենք ապրելով դրախտում ի վիճակի չենք եղել մեր հայրենիքը մեզ համար դրախտ դարձնել, եւ մենք ապրելով մեծ երկրում չենք նկատել, որ մենք ապրում ենք մեծ երկրում։ Սա էլ ձեզ համար զարմանալի միտքը տպահամոզված եմ, բայց 2018 թվականին, 19 թվականին, երբ որ Սինգապուրի վարչապետը այցելություն էր կատարել Հայաստանի Հանրապետություն, իմ լավ բարեկամը, մեր լավ բարեկամը, նա խոսակցություններից մեկի ժամանակ ասեց, դե դուք մեծ երկիր եք, ձեր խնդիրներն ուրիշ էր, այդ նախադասությունը ինձ ցնցեց ուղակի։ Պատկերացնեք, Սինգապուրը աշխարի այսօր ամենամեծ մեկ շնչին ընկնող համախառն ներքին արդյունքով երկիրն է, ամենաբարեկեցիկ երկրներից մեկը, երկիր, որին բերում են օրինակ որպես, եւ Սինգապուրի վարչապետը ինձ ասում է, որ դուք մեծ երկրում եք ապրում, եւ սուտ չի ասում, որովհետեւ նրա երկրի տարածքը 720 քառակուսի կիլոմետր է, 720 քառակուսի կիլոմետր, 720 քառակուսի կիլոմետր Սևանի մակերեսի 58%-ն է։ Եվ մենք մեր դրախտավայրը միջև այսօր ի վիճակի չենք եղել դարձնել դրախտավայր։ Մեր նախնիները, մեր հերոսները, Սարդարապատի հերոսները, Արցախյան ազատամարտի հերոսները, 44-օրյա պատերազմի հերոսները մեզ տվել են այս երկիրը։ Եվ այս երկիրը դրախտավայրը, բայց մենք ի վիճակի չենք եղել վայելել այդ դրախտավայրը, եւ հետեւաբար մեր խնդիրը հետեւյալն է՝ նկատել մեր իսկ դրախտը, դրախտավայր դարձնել մեր իսկ դրախտը, իսկ դա հնարավոր է միայն մի պարագայում, միայն աշխատանքի, աշխատելու պարագայում, եւ մենք այս երկիրը պարտավոր ենք, պարտավոր ենք դարձնել երկիր դրախտավար եւ սերունդներին ժառանգել հազարամյակներով։ Սա է մեր խնդիրը, որը շատ պարզ ձևակերպում է եւ շատ բարդ խնդիր է լուծելու։